Մարդը, ով պատրաստվում է առանձին պատգամավորական խումբ ստեղծել, դրանից 7 օր ընդամենը առաջ, հրաժարականից 7 օր ընդամենը առաջ, այսինքն ենթադրվում է, որ նույն օրերին ինչի մասին խոսք է գնում, լուսանկար չի հրապարակի բացան քարտուղարի և ամուսարի հարցով վարջ ատագովներից մեկի հետ ու վերնագրի կուր և միասնական։ Հետո հարցազրույց չի տա թերթերից մեկին, չի ասի, որ ես ամեն ջանք գործադրելու եմ, որպեսզի մեր խմբակցությունը ուժեղացած դուրս գա։ Հետո մանդատը վարջ չի դնի, հետո չի ասի, ես քաղաքականությամբ այլևս չեմ զբաղվելու։ Հասկանում եք, այսինքն տրամաբանության հետ որևէ աղերս այդ հրապարակումը, այդ մտքի թռիչքը, այդ լեգենդը, այդ ֆանտազիան չունենք։ Պարոն Աղաքելյան, մենք ամեն դեպքում նման փորձեր տեսել ենք, որ գուցե ձեր ներքի քննարկումները այլ են եղել, բայց ձեր հրապարակային խոսքը լրիվ այլ է, դրա համար ենք հարցնում։ Ամեն դեպքում տեղեկություններ կան, որ ճնշումներ են եղել, այլ խոսակցություններ են եղել և դրա հետևանքով կամ արդյունքում եք դուք նման որոշում կարող եք ունենալ։ Ակնհայտորեն կներեք Արման Բաբաջանյանի հետ, որ համագործակցելիք ժամանակ եւ կարծես նախնական է, այսպես ասած, կարծես թե համընկնում է նրա ու ինչ ունենք մենք հաստատ, նայ, դեռ չհաստատ, պլանները փոխվում են։ Ինչ ոնց, միևնույնն է, եթե նման պլան լիներ, ես չէի գնալու, ասեի ժողովուրդ, ես նման բան եմ որոշում։ Այսինքն որտեղ է տրամաբանությունը, ինչ ցույց չի տվել։ Այսպես հայտարարությունները այնպեսի տոնով է խոսել, թե ես Նիկոլ Փաշինյանի հետ որևէ հանդիպում չեմ ունեցել, որևէ հանդիպում։ Որևէ այլ մարդու հետ զրույց այս թեմայով, որ ես վայր եմ դնում պատգամավորական մանդատը, չի եղել բացի խմբակցության քարտուղարի ու ղեկավարից։ Եվ այսինքն որ այդ բան կտրելը չեք մասնակցել։ Որ վերջին վերջինիստին մասնակցել խոսակցություն չի ածել։ Բացարձակ։ Ձած բան առաքել եմ, դու գրառում եք անել, որ դուք ձեր չեք տեսնում քաղաքական քննություն, բառացի չեմ իրենց մոտավորապես։ Մեկ տարի մեկ տարի անցան, մեկ տարի դեռ չի տարբեր։ Ինչու հենց 7 միսան նոր գլխի ընկած, որ դուք քաղաքականությանը դեռ ես կընտրում եմ նման կերպ չձևակերպել հարցը, եթե մենք անկեղծ պատասխաններ ենք ակնկալում հարցանուց, գլխի ընկնելու մասին չի խոսքը, խոսքը նրա մասին է, որ կա գործընթաց, դու քեզ գործընթացում տարբեր իրավիճակներում տեսնում ես և հասկանում ես, որ այդ ամենը տանում է մի տեղ, որտեղ բազմաթիվ զղջալու առիթներ են լինելու, որ ավելի վաղ փուլում չես կայացրել այդ որոշում։ Այսինքն եթե մարդը չունի այն որակները, որոնք պահանջում են քաղաքականությամբ զբաղվելու համար, ասենք մեկը ես հիմա մատնանշեմ, հա, ասենք դու չես կարողանում թեթև վերաբերվել այն հարցերին, որտեղ միշտ մինչև պատգամավոր դառնալդ դու ծանր կտանեիր դա, հա, այսինքն չես կարող ցինիզմով վերաբերվել, ասել դե լավ, դե կանցնի կգնա, ես սրա համար պատասխանատվություն չեմ կրում, որ ես հաջողությամբ եք կասկածում։ Չէ, ես նման բան չասացի, քաղաքական թիմը կայացնում է որոշումներ և դու պարբերաբար կարող ես անհամաձայնություն ունենալ այդ որոշումների հետ և անընդհատ կրել պատասխանատվություն որոշումների համար, որոնց հետ այնքան էլ համաձայն չես կամ ընդհանրապես համաձայն չես, սա եթե տևական ժամանակ է այդպես լինում, դա ինչ ասեմ, ես ասել չէ անձնական պատճառներ, դա հոգեկան տառապանքների աբերում մարդը, ես չեմ չափազանցնում, ես շատ ծանր ապրումներ եմ անընդհատ ունեցել, որովհետև ես չեմ կարողանում թեթև նայել, հա, ասենք մոռանալ, անցնել, գնալ, չգիտեմ, ասել դե լավ, դա ինչ չի վերաբերում, ես կարծում եմ անընդհատ այդ անհրաժեշտությունը լինում է քաղաքականության մեջ, այսինքն թեթև նայելու անհրաժեշտություն։ Ես թեթև նայող մարդ չեմ իմ բնույթով։ Ես որևէ բանի, ինչը վերաբերում է մեր երկրի, մեր ժողովրդի ապագայի կամ ներկայի, չեմ կարողանում թեթև նայել, եթե ես դրա հետ համաձայն չեմ։ Իսկ թիմային աշխատանքը ենթադրում է, որ դու պիտի դրա մասին առնվազն լռես կամ չարտահայտվես այնպես, ինչպես կարտահայտվել, եթե չլինեիր այդ թիմի անդամ։ Պարոն Արաքելյան, շատ բարդ բաներ չէ՞ ասում։ Պարոն Արաքելյան, կներեք, դուք ասել եք, որ թվերի մասին գրել եք։ Թվերի աշխարհը ձեզ հարազատ է, թվերի չէ, կոդերի։ Կոդերի, լավ, նաև դրա մեջ թվեր էլ կան, կոդերը։ Դե կոդերը թվեր են, 0-1 թվեր։ Ամեն թվերի հետ գործունեության մասը չեք հաշվարկել ընտրությունները, երբ որ մասնակցում եք, որ ես նման իրավիճակներ կլինեն, որ ձեզ կարող է հոգեհարազատ չներել այս միջավայրը։ Այդ հաշվարկները չեք արած։ Այդ հաշվարկները այսպես էր, ես մտացում էի, որ այն դերակատարությունը, որի համար գալիս է,
partadir e anrajeşte khortarinelu yev nor Hayastanum nman arakhelutyunə qarevor e. Իսկ այդ առաքելությունը ես միշտ տեսել եմ ժողովրդավարական գործընթացների ապահովում, այս ներքին ժողովրդավարության գործում իմ լումայի ներդրումը, ես տեսել եմ բոլոր այն իրավիճակներում, երբ անհրաժեշտ է ուղիղ խոսք ասել, ես այդ խոսքը պետք է ասեի եւ ասել եմ, եւ շատ հաճախ դա եղել է ոչ միայն ներքին քննարկումների ժամանակ, այլև դուք բոլոր տականը տեսեք եղել, որ նաեւ եղել է հրապարակային, բայց ես նաեւ ժամանակի հետ գիտակցել եմ, որ այդպես շարունակել եւ այդպես հավերժ գնալ այդ ռեժիմով ճիշտ չի։ Ձեր գործընկերները ձեր մասին ասում են, որ ձեր տեսակը պետք է խորհրդարանին կարևոր է եւ խորհուրդ են տալիս չգնալ, չհեռանալ։ Բայց մյուս կողմից դուք կարծես թե գնում եք ավելի կոմֆորտ ճանապարհից, ասեմ, եթե կոնֆորմիզմի ճանապարհով, որ չեք ուզում կրել պատասխանատվություն, չեք ուզում այսպես հոգեկան ոչ ներդաշնակ իրավիճակում հայտնվեք, միշտ ձեր տեսակը պետք է կմայքարեիք։ Այդ ամեն ինչ մասին ասում են իմ գործընկերները, շնորհակալություն հարցի համար։ Դա ինքնին առաքելություն է։ Առաքելություն, առաքելության մարդիկ գնում են վարվարուն աչքերով։ Մարդիկ գնում են կոմֆորտ զգալով։ Դժբախտ սրտով առաքելության չեն գնում։ Իսկ ես ինձ բռնացրել եմ այն մտքի վրա, որ ես տևական ժամանակ դժբախտ սրտով եմ այդ առաքելությունը անում։ Հասկանում եք, համար եք անում, ժողովրդի համար եք անում, անհայտ եք։ Այո, եւ պարոն Կարապետյանը ասել է, պարոն Կարապետյանը ասել է, որ սա փախուստ է։ Այո, սա մեծ հաշվով փախուստ է։ Ես հուսով եմ մեր հարությունը։ Լավ բան չի անում, ճիշտ բան չի անում։ Դրա մասին չի խոսքը։ Փախուստ է ինչի՞ց։ Ես նախ հավարած ուզում եմ ասել, որ այս ֆրակցիա, այս քաղաքական ուժը, լավագույն բանն է, որ Հայաստանի հետ եղել է անձախությունից սկսած։ Այն ազատության աստիճանը, որ մենք այստեղ ունեցել ենք, այն առողջ մթնոլորտը, միջանձնային հարաբերությունները, այդ ամենը հրաշալի է եղել եւ կա մնում, այսինքն ոչ մի բան այս ընթացքում չի խախտվել։ Ես խոսում եմ ավելի գլոբալ բաների մասին, ավելի գլոբալ, այսինքն դու կարող ես համաձայն լինել, չգիտեմ, 1000 որոշման հետ եւ ողջունել եւ գնալ եթերներում դա պաշտպանել, հիմնավորել, որ ճիշտ է, այլն, բայց կարող է 3 որոշման հետ համաձայն չլինես, եւ այդ 3 որոշում չի, եթե դու 3 որոշում տեսնում ես այդպեսի, դու ենթադրում ես, որ առաջիկա չի գնա 4.5 տարվա մեջ, կամ եթե դրանից հետո շարունակես բավեր քաղաքականությամբ, այդպիսի որոշումների քանը կարող է ավելի շատ լինել։ Եվ եթե դու այդպիսի 3 որոշում ունես, որի հետ ընդհանրապես հաշ չես, եւ դա քեզ նորից եմ ասում, շատ ծանր ապրումների է դերում, հա, մարդկային ուղի, դու պետք է դա որոշում կայացնես, դու ինչ ես, որ ճանապարհով ես գնալու, պետք է ժամանակի հետ քո մեջ ձևավորես, զարգացնես այն հատկությունները, որ դու այլևս թեթև տանես նման բաները, դու բանը հաշվելու ես սուղակի ծանր տանելով, թե դու որոշելու ես, որ ես այս ֆորմատով չեմ կարող աշխատել, ես, այսինքն հասկանում եք, այստեղ մեր քաղաքական թիմը չի, Նիկոլ Փաշինյանը չի, Իմքայլը չի, ԿՊ-ն չի, որևէ թիմում, եթե մարդը այսպես է, այսպիսին է, ինքը խնդիր ունենա։ Դու հասկացել ես, որ դու նախագահական որևէ, եւ ես ասում եմ, սա լավագույն քաղաքական թիմն է եղել, որը որևէ առողջ մարդ կարող է պատկերացնել։ Ես նույնիսկ գալով այստեղ այսպիսի որից կամ առողջ մտնելով չեմ կարողացել պատկերացնել։ Որ հացն է եղել, օրինակ ասեցի, ես դրա մասին չեմ ուզում, բայց չէ, հակասություն չի, այդ լավագույն թիմից կարծես թե կամաց հեռանում են, հիմա դուք գնացիք գուցե հետո էլի մարդիկ, ես ուզում եմ, որ հետո ուրիշ մարդիկ չեն հեռանալ, որովհետև ես իմ հեռացումը իսկ շատ ծանր եմ տանում, որովհետև ես համարում եմ, որ ես չպիտի հեռանայի, եթե կողքից եմ նայում, բայց ես չեմ կարող կողքից նայել, ես կարող եմ իմ հայացքով, իմ աչքերով նայել, իմ հայացքով նայելով ես կարծում եմ, որ ես ավելի շատ բան ունեմ անելու IT ոլորտում, որովհետև այնտեղ ես ինչ անեմ, անելու եմ վարվռուն աչքերով եւ երջանիկ սրտով, ոչ թե դժբախտ սրտով։ Բան առաքելանում միացավ։